Ուսնում եմ բոլորին, շնորհակալություն հարգելի վիկտորիաներ հայացնելու համար։ Ես Գոռան Պետրոսյան, մասնագիտությամբ քաղաքագետ եմ, այժմ աշխատում Կովկասի ինստիտուտ հետազոտական կենտրոնում որպես գիտաշխատող, միաժամանակ հանդիսանում եմ նաև ԵԿՀ քաղաքական գործընթացների և ինստիտուտների ամբիոնի ասպիրանտ և հիմնականում զբաղվում եմ հետազոտությունները, գիտական հետազոտությունները, սակայն այսօր կփորձեմ ավելի պարզ ներկայացնել հետազոտության մեթոդները ավելի մաչելի են կարելու համար, քանի որ այն մեթոդները, որոնք որ ես եմ օգտագործում, դրանք հիմնականում գիտական մեթոդներ են, և այսօր կփորձեմ ձեզ ներկայացնել մասնավորապես հարցազրույց վարելու ներկություններից որոշ տարրեր, սակայն մեր այսօրվա բանախոսությունը ամբողջությամբ հյուսված կլինի նախ մասնագիտական էթիկայի պահպանման շուրջ և դրանից հետո միայն հետազոտության դիզայնի և հետազոտական մեթոդների հետևողականության տրամաբանության շրջանակներում։ Մենք այժմ ապրում ենք մի դարաշրջանում, որտեղ աշխարհը գտնվում է ինֆորմացիոն վակուումի ժամանակաշրջանում, եթե նախկինում տարիներ առաջ գոյություն ունեին ինֆորմացիոն երախտ, այսինքն գոյություն ունեին ռադիո, հեռուստատեսություն, գոյություն ունեին թերթեր, որտեղ կային խմբագիրներ և խմբագիրներ որոշում, թե ինչպիսի ինֆորմացիա պետք է հրամցնի հասարակությանը և ինչպիսի ինֆորմացիա չտա, ապա այսօր այդ բոլոր բարիերները վերացել են և մարդիկ իրենց Twitter-ի միջոցով կարող են փոքր post անել և այդպիսով դառնալ ինֆորմացիայի աղբյուր, Facebook-ի և այլ սոցիալական ցանցերի միջոցով կարող են դառնալ ինֆորմացիայի աղբյուր և այսպիսով առաջացնել ինֆորմացիոն վակում։ Հայաստան, ինչպես գիտենք, որոշ գտնվում է ճգնաժամերի կիզակետում այս պահին և սկսած 2020 թվականի մարտից, երբ COVID-ի տարածումը գնում, մենք սկսեցինք վերապրել ինֆորմացիոն վակում և պատերազմի և հետ պատերազմի ժամանակաշրջանում հատկապես առաջացել է բավականին մեծ ինֆորմացիոն վակում և այստեղ հավանաբար ամենից մեծ թերացումը կայանում է նրանով, որ մարդիկ չգիտեն, թե ում վստահել, որովհետև լրագրողական դաշտը և հետազոտական դաշտը Հայաստանում կայացած չէ որպես այդպիսին, և այստեղ բավականին կարևոր է բարձրացնել մեր որակները, մեր հետազոտական որակները և կատարել որակյալ հետազոտություն, որը հետագայում նաև հարության մոտ վստահություն կառաջացնի։ Լինել հետազոտող, լինել օբյեկտիվ հետազոտող բավականին բարդ գործ է, անշնորհակալ գործ է նաև կարճաժամկետ հեռանկարում, սակայն երկարաժամկետ հեռանկարումը սա միակային տարբերակն է, որի միջոցով հնարավոր է կայացնել թե մեր վերլուծական, թե լրատվադաշտը և այդպիսով նաև նպաստել մեր պետության կայունացմանը և քաղաքացիական գիտակցության հասունության։ Ես պատրաստել եմ փոքր պրեզենտացիա, որով կցանկանայի այժմ ձեզ հետ կիսվել, անձեր էկրաններին է հայտնում այս պրեզենտացիան, այստեղից պարզապես մենք փորձենք հիմնական շեշտադրումների շուրջ ծավալվել, որը որ ես պատրաստել եմ, այսպիսով սկսենք նրանից, թե ինչ է իրենից ներկայացնում հետազոտությունը։ Հետազոտության արդյոք կարելի է ցանկացած լրատվական նյութ ներկայացնել որպես հետազոտություն, բնականաբար ոչ բոլոր լրատվական նյութերն են իրենցից ներկայացնում նյութերի և աղբյուրների համակարգված հետաքննություն և ուսումնասիրում և խնդրի վերաբերյալ նոր փաստերի հայտնելու և նոր եզրակացությունների չեն հանգում շատ հաճախ, այսինքն եթե մենք զբաղվում ենք հետազոտությամբ, մենք պետք է նախ և առաջ մեր առջև խնդիր դնել, թե մենք ինչի համար ենք այս հետազոտությունը կատարում, որն է մեր նպատակը։ Մեր նպատակը պետք է մեր ձեր նաև այժմյան և հետագա կոլեգաների համար մեկ նպատակը պետք է լինի հասարակության համար ստեղծել նոր և ճշմարտացի գիտելիք, որը որ հիմնված կլինի փաստական հիմքի վրա։ Ոչ բոլոր գիտելիքն է լինում փաստական հիմքի վրա հիմնված, ինչպես գիտենք, օրինակ, չգիտեմ, կարող է աշխարհի ստեղծման աստվածաբանական տեսությունը ևս գիտելիք է, և շատ մարդիկ դրան հավատում են և վստահ են, որ աշխարհի ստեղծման աստվածաբանական տեսությունը կամ տեսությունը հիմք աշխարհի ստեղծման, և այս մարդկանց հետ միջելը պարզապես և նրանց փորձել բացատրելը, որ աշխարհ ունի նաև այլ
սկզբնավորման հայրախյուրը, որը որ գիտնականները բնագիտության ոլորտի ուսումնասիրողներն են ապացուցում, պարզապես չի կարող արդարացվել, որովհետև մարդկանց ուղղակի կառուցվածքը այլ է, դա լավ կամ վատ չէ, տարբեր մոտեցում է պարզապես, իսկ փաստական գիտելիքը կապված է մեր մտքերի կառուցվածքի հետ։ Եթե մենք փորձում ենք հետազոտություն կատարել փաստական հիմքերի վրա, ապա մենք պետք է փորձենք հիմնվել էպիստեմոլոգիկ, այսպես կոչված, որ հիմա ես կբացատրեմ, թե ինչ ենք ներկայացնում, մեր ինֆորմացիայի ստացման ունակության և դրա վերլուծության հիմա վրա, և ոչ թե մեր հավատամքի վրա միայն։ Եվ մեկը, և մյուսը ճշմարտացի կարող են համարվել մարդկանց վրա, և աստվածաբանական, և փաստական ծագումը աշխարհի կարող է լինել ճշմարտացի գիտելիքի աղբյուր մարդկանց համար, սակայն մեր գործը, հետազոտողների գործը ավելի շատ կենտրոնանալն է հենց փաստական գիտելիքի վրա։ Այստեղ մենք փորձենք բաժանել մարդու գիտելիքի ակունքների երկու հատված, մեկը դա այսպես կոչված էպիստեմոլոգիական հիմքն է, և մյուսը դա օնտոլոգիայի կոչում կամ գոյաբանական հայեցակարգն է գիտելիքի ստացման, գիտելիքների աղբյուրների։ Փաստական գիտելիքները մենք ստանում ենք մեր զգայարանների միջոցով, մենք լսում ենք, դա մեր լսելու ունակությունն է, օտարության ունակությունն է, համտեսելու, տեսնելու և շոշափելու ունակություններն են։ Սրանք այն հիմնական միջոցներն են, որոնց միջոցով մենք կարողանում ենք փաստեր հավաքել մեր շուրջը կատարվող իրադարձությունների մասին, և այս բոլոր աղբյուրներից ստացված գիտելիքը մեր ուղեղի միջոցով վերլուծել։ Օրինակ կենսաբանի համար հասկանալ թե ինչով կարելի է օգտագործել, օրինակ օտարական զգայարանը ինֆորմացիա ստանալու համար, լրատվական դաշտում տեսնում ենք, երբ որ անցնում ենք ամրջի վրայով և նեխացա հոտը զգացում ամրջի տակից, ապա մենք հասկանում ենք, որ գործունեք այստեղ աղտոտման հետ, հետևաբար սա դառնում է մեր վերլուծական մտքի համար զգայարաններից մեկը, այնուհետև ինչ ենք անում, փորձում ենք օգտագործել մեր մյուս զգայարանները այս խնդիրը ուսումնասիրելու համար։ Մենք փորձում ենք հարցադրումներ կատարել վաստոնատար անձանց և պատասխանատուների մոտ, մենք փորձում ենք դրանց կարծիքը լսել մեր լսողության միջոցով, և այսպիսով ձևավորել մեր փաստական գիտելիքը։ Մյուս կարևոր հայեցակարգ գիտելիքի դա գոյաբանական հայեցակարգն է, որի միջոցով մենք տեսնում ենք աշխարհը։ Միևնույն երևույթը տեսնելիս տարբեր մարդկանց մոտ տարբեր կերպ են փորձում մեկնաբանվել, տարբեր մարդիկ տարբեր կերպ են փորձում մեկնաբանել նույն երևույթը։ Եթե X մարդու աշխարհակարգը ձևավորված է Հարի Փոթերյան ֆիլմի գոյաբանական պայքարի միջև, որտեղ Սևի Դամբլդորի և Վոլդեմորտի պայքարն է, ապա նա փորձում է իր աշխարհը տեսնել լավի և վատի միջև, փորձում է Սևի և Սպիտակի միջև տեսնել, և այստեղ արդեն իսկ անհնար է դառնում նրա համար զբաղվել հետազոտության, որովհետև նա չի փորձում պատճառ հետևանքային կապերը տեսնել։ Այդ իսկ պատճառով անհրաժեշտը, որպեսզի հետազոտությամբ զբաղվող մարդու մոտ միտքը նրա գոյաբանական հայեցակարգը լինի ավելի ճկուն, ավելի արագ փորձի ընկալել աշխարհը, իսկ դրան կարելի է հասնել նոր գիտելիքների ձեռքբերման ձգտմամբ միայն։ Այժմ անցնենք հետազոտողի էթիկային։ Ես խնդրում եմ ձեզ մոտ նշումներ կատարել, որպեսզի հետագայում հարցերի պարագայում մենք ժամանակ ունենանք և կքննարկենք նշասները, և որովհետև տրամաբանական որ անհասկանալի հարցեր կլինեն ձեզ մոտ։ Հետազոտողը պետք է ուշադրություն դարձնի իր կատարած հետազոտության ամբողջականության և համակողմանիության վրա։ Եթե հետազոտության մեջ և այդ հետազոտության ամբողջականությունը նշանակում է կատարել այնպիսի եղանակով հետազոտությունը, որը թույլ կտա ուրիշների վստահություն ունենալ մեր օգտագործած մեթոդների և այդ մեթոդներից բխող արդյունքների վրա։
Այստեղ շատ կարևոր է նաև ունենալ տարբեր համակողմանի ուսումնասիրություն հետազոտվող առարկայի, այսինքն կարդալ տարբեր աղբյուրներ փորձել, համեմատել այդ եթե այդ երևույթը կատարվում է մեր երկրում, ապա փորձենք համեմատել այդ երևույթը այլ երկրներում կատարվող նմանատիպ երևույթի հետ, փորձել նաև կարդալ այդ երևույթի մասին ոչ միայն այն, ինչը գրված է, այլ նաև այն, ինչը գրված չէ։ Ինչու է այսպես գրված, ով է գրել այստեղ, որտեղ է այս մասին գրվել եւ այլն եւ այլն։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք առանձնացնել եւ հասկանալ ցանկացած գրվածքի, ցանկացած պատումի ոչ միայն դերաճշմարտացությունը, այլ նաեւ այդ գրելու եւ խոսելու միջավայրը եւ այն օբյեկտին կամ սուբյեկտին կողմից արտահայտվում այդ միքատ։ Իսկ քաղաքականության մեջ շատ ենք հանդիպում, որ մեր այսօրվա գրատվադաշտում գալիս, այ ասում եմ, որ դուք այսպես եք արի, տվյալ լրագրողը մեծ հաշվով չի խորանում, թե ով է ասում, ինչ պայմաններ է ասում, որն է նրա հետաքրությունը, որպեսզի նա նշի, որպեսզի ինչի համար է այդ տվյալ անձը կամ սուբյեկտը դրսևորում այդպիսի մտքեր արտահայտում։ Սա շատ կարևոր է, որպեսզի ոչ միայն խոսքի ուշադրություն դարձնել, թե ինչ է ասված կամ ինչ է գրված, այլ ում կողմից է գրված, երբ է գրված։ Նույնը նաև գիտական հանրության մոտ է շատ հաճախում, երբ որ մենք փորձում ենք պատմություն ընկալել մերօրյա մեկնաբանումներով, այսինքն մենք փորձում ենք կարդալ միջնադարյան որևէ գրականություն եւ այնտեղ գրված երևույթների մասին մեր օրերից, այն օրից, որում որ մենք ենք ապրում, այդ օրից մեկնաբանել, արդյոք դա ճշմարտացի էր, արդյոք դա լավ էր, թե վատ էր։ Այստեղ շատ կարևոր է նաև մեր գիտելիքները, որպեսզի մենք ունենանք բավարար չափի գիտելիք տարբերելու 10-րդ դարի եւ 18-րդ դարի միջև տարբերությունները, թե ինչպիսի սոցիալական հարաբերությունները ինչպես էին տարբերակում 10-րդ դարում եւ 18-րդ դարում եւ 20-րդ դարում, իսկ սրա համար անհրաժեշտ է շարունակաբար աշխատել մեր գիտելիքների վրա։ Հաջորդ շատ կարևոր նորմը, որը որ անհրաժեշտ է պահել, դա այն գիտակցությունը, որ հետազոտությունը շարունակական գործընթաց է եւ նոր փաստերի հայտնելու պարագայում անհրաժեշտ է վերագնահատել ավելի վաղ կատարած ձեռքբերումները։ Շատ հաճախ մենք տեսնում ենք որևէ երևույթ, այդ երևույթի համար մենք ունենում ենք նախնական կարծիք, սա գիտական աշխարհում ավելի շատ հայտնի է որպես հիպոթեզա, այսինքն գրիչը գրում է, որովհետև մեր կարծիքով թանակը նրա մեջ հոսում է եւ սրանից հետո մենք փորձում ենք կատարել հետազոտություն։ Եթե հետազոտության արդյունքում միայն է գալիս, որ այս գրիչը թանակով չէ, այլ այն էլեկտրական գրիչ է, որ գրում է ոչ թե թղթի, այլ էլեկտրական ցուցակի վրա, մենք պետք է մեր նախնական հիպոթեզը փոփոխության ենթարկենք եւ անենք ավելի ճշմարտացի եզրակացություն, և ոչ թե մեր ցանկալին փորձենք հրամցնել հանրությանը որպես ճշմարտություն։ Նույնը վերաբերում է նաև ավելի իրարական թեմաներ, եթե վերցնում ենք օրինակ ասֆալտապատման թեմա եւ ասում ենք, որ գյուղագարակ գյուղում, լողում արձի գյուղագարակ գյուղում չեն ասֆալտապատվել փողոցները, որովհետև գյուղապետը զբաղված է կոռուպցիայով, պարզապես այս հիպոթետիկ օրինակը։ Եվ մենք վերցնում ենք մեր ստուգտի գրիչը եւ մեկնում ենք գյուղագարակ բարձելու համար, արդյոք գործան է հիմնական պատճառը, որ գյուղագարակում չեն կառուցվել ասֆալտապատվել փողոցները։ Եվ եթե մենք մեր հետազոտության արդյունքում կարողանում ենք բարձել, որ ոչ միայն կոռուպցիան չէ դրա պատճառը կամ կոռուպցիան հարասարակ տեղջուրեր, այլ պատճառը հանդիսանում է տեխնիկայի բացակայությունը, տենդերին կազմակերպությունների չմասնակցելով, մենք պետք է անպայմանորեն նշենք այս մասին եւ մեր եզրակացությունը ձևավորենք ոչ թե այն հիպոթեզի շուրջ, որը որ մենք նախապես էինք մտածում, որ կարող է հիմնական պատճառ լինել, այլ փորձենք գրել ճշմարտությունը։
իսկ դրան հասնելու մեթոդները պետք է փորձեն կիրառել համակողմանիորեն։ Այսինքն, մենք ոչ միայն գնում ենք հյուրագարակ գյուղ եւ փորձում ենք հարցազրույց ներծնել X գյուղացուց, որը որ տեղյակ չէ եւ չգիտե ինչու չի ասֆալտապատվել իր փողոցը, որովհետեւ ինչ շահերը այստեղ արվել են, իր փողոցը չի ասֆալտապատվել, այլև մենք փորձում ենք մեր կարդալ այն հաստական նյութերը, որոնք որ գոյություն ունեն հյուրագարակ քաղաքում։ Մենք փորձում ենք տեսնել եղել է արդյոք տենդեր, թե չի եղել, մասնակիցներ եղել են արդյոք, թե չեն եղել։ Փորձում ենք նաև մի շարք խմբերի հարցազրույցներ վարել հարցական փառատոնը, գյուղապետարանի աշխատակից, մարզպետարանի աշխատակից, նախարարության աշխատակից։ Եվ այսպիսով մենք կարողանում ենք ձևավորել համապարփակ եւ ամբողջական գիտելիք, որը արդեն իսկ հաստական հիմքի վրա հիմնված եւ այս հաստական հիմքի վրա հիմնված գիտելիքն են գրանցում հասարակության կամ ընթերցողին կամ մեր ընկերին, որը որ ավելի ճշմարտ, որը որ ճշմարտացի, եւ այսպիսով մենք փորձում ենք ավելի շատ ենք նպաստում խնդրի լուծմանը եւ ոչ թե բնախնական հիպոթեզի վրա հիմնվելով։ Հաջորդ կարևոր մասը, որի մասին ու ցանկանայի ձեզ հետ կիսել, դա այն է, որ հետազոտող լինելու համար հրաժեշտ է ոչ միայն տեխնիկական հմտություններ, այլ է գրելու եւ կամ մեթոդներ սովորելու հմտությունները, այլ նաեւ ձեր աշխարհընկալումն է բավականին հրաժեշտ, որովհետեւ հետազոտողին պետք է վերջիվերջո տանջի մշտապես կասկածի եւ կասկածանքը, որպեսզի նա ցանկացած իր լավ թե վատ տեսնելուց փորձի նաեւ դիտարկել հակառակ անկյուններից, եթե պիզայի աշտարակը ծուրը, ապա ինչու է այն ծառվել, արդյոք դրա վրա ազդեցություն են թողել քամին եւ երկրաշարժերը, թե ճարտարապետի թերություններ, եթե ճարտարապետի թերություններ, ապա այն ինչն էր, որ խանգարել է նրան ճիշտ նախագծել, որ շինարարներ դրեցել եւ այլն եւ այլն։ Այսինքն այս կասկածի ողջ մշտապես պետք է հետազոտողին տանջի եւ նա իր աշխատանքը պետք է փորձի կատարել մաքսիմալ օբյեկտիվորեն, որպեսզի կասկածան իր կասկածամտության կասկածանքի միջոցով ստանա իրեն տանջող հարցերի պատասխանը։ Այստեղ մյուս կարևոր մասը, որին որ ցանկանայի անդրադառնալ, հետազոտողի էթիկային վերաբերող, դա այն է, որ հետազոտողը ունի միայն մեկ պարտականություն, դա իր աշխատանքը մաքսիմալ օբյեկտիվորեն եւ արդարացի կատարել։ Չի կարող հետազոտողը սիրել իր ուսումնասիրության օբյեկտը կամ չսիրել դրա։ Ինչպես օրինակ, եթե ֆիզիկոսը զբաղվում է, չգիտեմ, պրոտոնների եւ էլեկտրոնների հետազոտությամբ, նա չի կարող սիրել պրոտոնները եւ չսիրել էլեկտրոնները։ Եթե կենսաբանը զբաղվում է գենետիկայով, նա չի կարող սիրել արջի գենետիկան եւ չսիրել կովի գենետիկան, հա, այսինքն նա պետք է փորձի մաքսիմալ արդարացի մոտենալ իր մաքսիմալ օբյեկտիվորեն մոտենա իր ուսումնասիրության առարկային եւ օբյեկտին։ Նույնը վերաբերում է նաեւ սոցիալական գիտություններում եւ ժուրնալիստիկայում հետազոտողներին։ Եթե ժուրնալիստը մեր հանրային խոսույթների մեջ տարածված սև եւ սպիտակ է, ապա նա դատարում է լրագրող, նա դատարում է լրագրող լինել։ Եթե հետազոտողը կոմունիկալ մոտեցում է ցուցաբերում, ապա նա ոչ պրոֆեսիոնալ վարկագիծ է ցուցաբերում եւ դրա միջոցով իր հասարակությանը շատ մեծ վնաս է հասցնում։ Պատկերացնենք բժիշկը, որը որ հրաժարվում է բուժել իր չսիրած անձին, արդյոք նա կարող է դրանից հետո համալրվել բժիշկ։ Իրավաբանը, որը որ հրաժարվում է իր պարտական իր պաշտպանյալին պաշտպանել դա տանում, քանի որ նա չի սիրում իր պաշտպանին, արդյոք նա դրանով օգուտ է տալիս իր պետությանը, թե ոչ։ Նույնը վերաբերում է նաև լրագրողին, եւ լրագրողին եւ հետազոտողներին։ Մենք մեր մասնագիտական պարտականությունները կատարելիս պետք է մեզ մի կողմ ցանենք մեր անձնական նախասիրություններից եւ փորձենք մաքսիմալ օբյեկտիվ գիտելիք փոխանցել հասարակությանը։ Մյուսը նաեւ այն շատ կարևոր է նաեւ այդ որպեսի մասնագիտական սերը ավելի վեր լինի, քան մեր անձնական նախասիրությունները։ Օրինակ, ես իմ անձնական կյանքին մի փոքր օրինակ բերեմ։ Մեկ անգամ ես մի գերմանացի
երկրաբանի հետ, բավականին հայտնի պրոֆեսոր էր, Հայաստանով շրջում էի եւ մեր լեռների պեյզաժով էինք ես հիանում, իսկ ինքը նայում էր վերանված բոլկանից եւ ես ասում գեղեցիկ է, չէ՞, ասում չէ, հետաքրքիր է։ Տեսեք, ինձ համար, քանի որ երկրաբանությունը իմ մասնագիտությունը չէ, ինձ համար բավականին գեղեցիկ էր մեր անտառներին, մեր լեռներին նայելը, իսկ այդ մարդու համար իր մասնագիտությունը դրա համար շատ ավելի հետաքրքիր էր, թե լավայի ո՞ր շերտը ո՞ր դարում է առաջացել, ինչու է բազալտի տակին տուֆ գտնվում, իսկ տուֆի տակին նորից բազալտ, ինչպես է դա հնարավոր։ Քաղաքագետի պարագայում ես մասնակցում քանի որ քաղաքագետ եմ, ես օրինակ հարավակներ եմ դիտարկում եմ ոչ թե որպես գեղեցկություն, այլ դիտարկում եմ ոչ թե որպես չգիտեմ ազատության կամ բողոքի ակցիա, այլ ես փորձում եմ հասկանալ դրա հիմքերը, որտեղից են գալիս, ովքեր են մասնակցում այդ հարավակին, ինչ բողոքային շահերում են այդ մարդիկ եւ այլն եւ այլն, եւ ուստի նույնը անհրաժեշտ անել բոլոր մեր ուսումնասիրության օբյեկտների եւ առարկաների հետ։ Եվ մեր հետազոտության պրոֆեսիոնալիզմը դրսևորվում է մեր բարեխիղճ կատարած աշխատանքի մեջ, ինչի շնորհիվ էլ մենք օգուտ ենք բերում մեր հասարակությանը։ Բարեբախտաբար մենք ապրում ենք այնպիսի երկրում, որ պրոֆեսոր, եթե գործատուն X պահի, X գործատուն իր աշխատակցից պահանջում է, օրինակ լրատվական գործակալության խմբագիրը պահանջում է, որպեսզի նա պատրաստվի իր պրոֆեսիոնալիզմից դուրս այսպես կոչված պատվիրված ոտված, ապա կարելի է հրաժարվել նման պարտականության իրականացումից, որովհետև դրա պատճառով մեր օրերում մաքսիմալ ինչ կարող ենք կատարել, դա աշխատանքին ծերկել։ Մենք չենք ապրում 37 թվականի խորհրդային միությունում, որտեղ որ պրոպագանդայով զբաղվելուց հրաժարվելու համար մեզ կգնդակահարեին։ Ուստի առաջացել է նաև մեր մասնագիտական գիտելիքները պահպանել եւ մեր մասնագիտական էթիկան պահպանել, որովհետեւ մեկ անգամ պատվերով հոդված կատարելուց հետո շարունակակ մենք մեր կարիերայի վրա մեկն միշտ խաշենք, որ մեր աննկարատավորենք։ Ինչպես օրինակ գիտնականի համար այդպես կարող է լինել, եթե գիտնականը զբաղվում է գրագողությամբ, եթե քեզ մեկ անգամ բռնեցին գրագողության մեջ, ապա դու դրանից հետո կզրկվես գիտնականի կոչումից եւ այլևս երբեք չես կարողանա վերականգնել քո անձնական հեղինակությունը։ Պետք է արդյոք հետազոտողը լինի սիրված եւ հայրենասեր։ Սա այն հարցն է, որը որ տանջում է բոլոր սկսնակ հետազոտողներին։ Հա, ես ցանկանում եմ գրել, որ մածունը սպիտակ է, որովհետև բոլորը այդպես են կարծում։ Ես չեմ ուզում գրել, որ ոչ, այնտեղ նաև տեղին երանգներ գոյություն ունեն եւ այլն եւ այլն։ Եվ դրա շնորհիվ ես կլինի եմ սիրված։ Պետք է արդյոք լրագրողը հետ կամ հետազոտողը լինի հայրենասեր։ Այստեղ հայրենասերի եւ սիրվածի ընկալումների մեջ, այստեղ դուք էկրանի վրա կարող եք տեսնել միտեղ վառվող դրոշակ, որը որոշ մարդկանց ընկալման հայրենասիրություն է, եւ եթե իրենք ասում են, որ մենք ամենալավն ենք, մյուսները վատն են, մենք սպիտակ ենք, մենք սև են, ապա իրենց ընկալման իրենք ավելի հայրենասեր են, քան մյուսները։ Ես կարծում եմ, որ հետազոտողի հայրենասիրությունը դրսևորվում է ոչ թե հայրենի պաթետիկ ճառեր արտահայտելու մեջ, այլ իրականությունը ուսումնասիրելու, իրականությունը ներկայացնելու եւ այդպիսով սխալները շտկելու եւ նաեւ դրական կողմերը ուժեղացնելու մեջ։ Հաջորդ մասը, արդյոք հետազոտողը պետք է լինի սիրված, այս մասը եւս անհրաժեշտ է, որպեսզի մենք նախապես մեր կարիերայի սկզբնական շրջանում մեր միջից ունենք, այստեղ դուք ճոլին կարող եք տեսնել, որ իր ամուսնու գրկում է գտնվում, նախկին ամուսնու, եւ կարիերան իր եզրակացություն, որ սերը անցնում է, իսկ ձեր հեղինակությունը պետք է փորձեք պահպանել եւ պաշտպանել, քանի որ եթե այսօր մենք փորձում ենք արային դրամատրություններին դուք տալով գրել հարահաջող հոդված եւ փորձել անտեսել ճշմարտությունը, ապա որոշ ժամանակ անց իրականությունը փոփոխվելու է եւ ցես վարձնորեն, եթե դուք տեղյակ եի, որ X երևույթ այսպիսին է, դուք ինչու եք փորձում խափել եւ ներկայացնել, եւ դուք կորցնել եք ձեր վստահությունը, ձեր լսանի արժը։ Ուստի այո, հետազոտողը պետք է ձգտի լինել հայրենասեր, իր հայրենասիրությունը արտահայտի
իս պրոֆեսիոնալիզմի միջոցով, սակայն սիրված ունեմ ցանրաժեշտ խոսապել, որովհետև չգիտեմ, հետազոտության զբաղվելը մոդելությամբ զբաղվելու նման չէ եւ մեզ չպետք է սիրեն, այլ մեզ պետք է ընկալեն որպես ճշմարիտ ինֆորմացիայի աղբյուր։ Սա այն հիմնական մասերն էին, որը որ ես կցանկանայի ձեզ ներկայացնել հետազոտողի էթիկայի հետ կապված եւ վերջին հատվածը թերեւս որ ցանկանամ ձեզ ներկայացնեմ, թե ինչից պետք է խուսափի հետազոտողը իր եւ կամ լրագրողը կամ գիտնական իր կարիերայի ընթացքում, դա խարդախությունն է, կիսաճշմարտություններն են, ինչը իրենց ներկայացնում, օրինակ կիսաճշմարտություն, հա, սա այն է, երբ որ մենք երևույթի մի մասն ենք ասում այն, եթե այդ մասը սև է եւ փորձում ենք ներկայացնել որպես սև այն ամբողջությամբ, կամ ասում ենք մի քանի փաստեր, բաց թողելով փաստերի 2/3-ը, երբ փորձում ենք դա ներկայացնել որպես ճշմարտություն, սակայն երբ դա դիսաճշմարտություն է, փորձում քաղաքական քաղաքական օրինակներ բերեմ, այն ինչը որ հայտնվել է եւ նախկինում, ու 20 տարի առաջ մեր լրագրության կենտրոնում եւ այն թե ինչը նաեւ այսօր է հայտնվում, անմատականներ կարելի հասկանալ, եթե չեմ սխալվում 2002 թե 3 թվականներ եւ Ռոբերտ Քոչարյանը եւ Իդար Ալիևը հանդիպել էին Տավուշի եւ Ղազախի սահմանին, եւ այնտեղ միասին պատկվել էին գրանի մեջ, բանակցություններ էին տարել, միաժամանակ երկուսի թիկնապահները միասին հանդիպել, զրուցել էին ջերմորեն, պատածվել էին միմյանց, եւ դրանից հետո մեր դերտերից մեկում հոդված հայտնվում հետեւյալ հոտողերով, որ նրանք, որ երկու պետությունների նախագահները հանդիպեցին, նրանց թիկնապահները գրկախ առնվեցին եւ դրանից հետո օղերը ծախեցին, ինչ էր կատարվել իրականում։ Նա հանդիպումը կայացել էր, երկու պետությունների ղեկավարները բանակցություններ էին վարել, իրական ոչ այնքան հաջող կամ անհաջող կարելի ասել, նրանց երկու թիկնապահները, եթե չեմ սխալվում, նրանք գյուղից էին եղել նախկինում, որից հետո բազմ տարիներ չէին տեսնվել եւ այստեղ տեսնվելուց որ ձեր սեղմում էր իրացել կամ գրկախառնվել էին, ինչ է ստացվում, հա, իրականում թերթի օդվացում գրված փաստերից 3 ճշմարտացի էին, հանդիպում տեղեր ունեցել, առանձնացրուց տեղեր ունեցել, գրկախառնումը տեղեր ունեցել, սակայն վերջում եզրակացությունը, որը որ եկել էր, խարդախությամբ վերջնիտված եւ կիսաճշմարտություն, այսինքն փորձում էին կեղծ ժողովրդում հրամանալ նաեւ մարդկանց, նույնը նաեւ կատարվում է այսօր, հա, հանդիպեցին X-ը եւ Y-ը այսինքն երկրում, նրան փաստաթուղթ փոխանցեցին եւ այդ փաստաթուղթից հետո վաճառվեց հայրենիք, գուցե հանդիպել են երկու պետությունների ներկայացուցիչներ, գուցե ինչ որ փաստաթուղթը դրանից հետո փոխանցվել, բայց ճիշտ չէ այն եզրակացությունը, որը որ հրամցվում է արդյունքում։ Առաջեշտ է նաև փոխախուսափել տվյալների կերտումից, սա շատ կարևոր հանգամանք է, որ դուք ինքներդ ձեր արչև հետագա լինեք ասնիվ եւ ձեր գտած փաստերը եւ տվյալները փորձեք ամբողջությամբ ներկայացնել ձեր ընկերին, ձեր ընթերցողին։ Միաժամանակ առաջեշտ է նաև նշել, որ ձեր կարիերայի ընթացքում շատ հաճախ դուք կարող է ինտերյուներ վերցնել, հարցազրույցներ վարեք ձեր հարցազրույցակիցների հետ, որի ընթացքում դուք կարող եք որոշակի գաղտնի տվյալների տիրապետել եւ պարտավորվել, որ այդ գաղտնիությունը չեք բացահայտելու եւ հետագայում դուք բացահայտեք այդ գաղտնիքները։ Ցուկ քննարկումների ժամանակ շատ հաճախ ասում են, որ սա off the record է կամ Chatham House ֆորմատի մեջ է իրականացում, սա նշանակում է, որ այն ամեն ինչը, որ քննարկում է սենյակի ներսում, այդ սենյակի քննարկողներից դուրս չպետք է գա, եւ եթե դուք մեկ անգամ այսպիսի քննարկման ժամանակ օրինակ ձեզ վարնոշոր կարող են հրավիրել, չգիտեմ, արդյոք երբ դառնաք փորձագետ, ձեզ կարող են հրավիրել խորհրդակցության արտաքին գործերի նախարարությունում, վարչապետի հետ, նախագահի հետ եւ այն եւալ, որտեղ դուք քննարկելու ընթացքում շոշափեք այնպիսի հարցեր, որոնք ոչ պետք է ասեն դառնան լայնարարության համար, որոնք ոչ թե դավաճանություն է իրենցից ընդառում, այլ կարող են շնորհակալվել կամ պետության շահերից չի երկում այդ բանը հանրայնացնել այսպիսի
խոսակցությունները եւ կամ պարզապես ձեր զրուցակիցները չեն ուզում հանրայնացնել այդ իրենց քննարկման թեմա։ Եթե մեկ անգամ դուք հանրայնացնեք նման ֆորմատում քննարկման ընթացքում ձեր կողմից ձեռքբերված իտելիքը կամ ձեր լսած, ապա դրանից հետո էթիկան խախտելու համար կոնա պրոֆեսիոնալ շրջանակներում ձեզ չեն հրավիրելու եւ ձեզ մոտ գաղտնիքով չեն կիսվելու, ինչ հետ է կանգնել ձեր կարիերայի վրա, բայց կարող է թողնել։ Սա նաեւ կնշանակի վստահության չարաշահում։ Եվ այստեղ նշված է նաեւ հեստեղ նաև ես նշել եմ հարցազրույցի ստացած ինֆորմացիան հետազոտության շրջանակներում օգտագործելու մասին, բայց այս խնդրին վերջում կանդրադառնանք մեր բանախոսության, երբ հարցազրույց վարելու մասին կխոսենք։ Այժմ մասնակցենք ամենահետաքրքիր հատվածին, հա։ Նախ մասնագիտությունը, այստեղ ես գրել եմ, թե ինչպես ընտրել հետազոտության թեմա, բայց նախ եւ առաջ շատ կարեւոր է, որպեսզի մենք մասնագիտություն ընտրելիս ընտրենք այնպիսի մասնագիտություն, որից մենք հաճույք կստանանք, որը մեզ համար չլինի սոս պարտականություն, այլ նաև կդառնա մեր կենցաղի, մեր առօրյայի իմաստը, եւ որոնց բաղորից մենք հաճույք կստանանք, եւ ոչ միայն մեր աշխատանքային ժամերը մենք հաճույքով կանցկացնենք մեր հետ մեր աշխատանքի մեջ, այլ նաև աշխատանքից դուրս ժամերում մենք չենք դադարի մտածել մեր աշխատանքի մասին։ Իսկ ինչպես է պետք ընտրել հետազոտության թեման, այստեղ եւս անհրաժեշտ է առաջնորդվել նույն սկզբունքով, անհրաժեշտ է հետազոտության թեմա ընտրելիս առաջնահերթությունը տալ ձեզ հետաքրքրող թեմային։ Եթե որևէ թեմա ձեզ չի հետաքրքրում, դուք չեք ուզում դրա մասին հավելյալ գիտելիք ստանալ, դրա այդ թեմայի ուսումնասիրությանը վերաբերվում եք սոսկ որպես հետազոտ, որպես աշխատանք, որպես գործ, այսպես ասած, ապա ավելի լավ է այդ թեմայից խուսափել եւ փորձել ընտրել այնպիսի թեմա, որը ձեզ համար մեծ հետաքրքրություն կայացնի։ Երկրորդ կարևոր սկզբունքը թեմայի ընտրությունը կատարելիս, դա այն սկզբունքն է, որպեսզի դու փորձեք ընտրել այնպիսի թեմա ուսումնասիրության, որի տակից դուրս գնաք, այսպես ասած, հա։ Եթե ծառորդը լավ չպարապած ծառորդը, իսկ մենք երիտասարդ տարիքում մենք կարող ենք հանդիպել սկսնակ ծառորդի հետ, որովհետև գիտնական է հետազոտողը իր գիտելիքի պաշարը ժամանակի ընթացքում է մեծացնում, ապա մենք չպետք է փորձենք վերցնել այնպիսի ծանրածող, որը կշռի 250 կիլոգրամ եւ փորձենք ռեկորդ սահմանել, որովհետեւ արդյունքում հնարավոր է մենք չկարողանանք բարձրացնել ծանրածողը այն գետնից չփոկենք եւ հետագայում դա մեզ համար դառնա մեր աշխատանքից հիասթափվելու գործոն։ Ոստի անհրաժեշտ է ընտրել փոքր թեմաներ, այնպիսի խնդիրներ վերցնել, որը մեզ հետաքրքիր է եւ որի ուսումնասիրությունը, հետազոտությունը մենք կարող ենք ամբողջապես կատարել։ Կարող ենք բազմակողմանիորեն ուսումնասիրել, դիցուք փողոցի լուսավորվածության խնդիրը, ինչու այս փողոցը լուսավորված չէ, կամ չգիտեմ, որևէ եկեղեցու շինարարության գաղտնիքները փորձենք վերանել, որևէ փողոցի չասֆալտապատման պատճառը եւ այլն, նման խնդիրների հետազոտում մեզ շատ ավելի հեշտ կտրվի եւ շատ ավելի պրոֆեսիոնալ կերպով կարողանանք հետազոտել, քան օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների վարած քաղաքականությունը մերձավոր արևելքում, եթե մենք արևելակետ չենք եւ եթե մենք չունենք արդեն բազային գիտելիքներ այս թեմայի մասին, կամ չգիտեմ, երկրորդ համաշխարհային պատերազմ, X պետության ծախողման պատճառները, նախ այս թեման մեզ համար չլինի արդյական, երկրորդ մենք չունենք բավարար, եթե իհարկե մենք պատմաբան չենք եւ արդեն իսկ չունենք բավարար ուսումնասիրել եւ նաեւ գործիքներ այդ ուսումնասիրությունը կատարելու, ապա ավելի հեշտ կլինի խուսափել մեզ թեմայի ընտրությունից եւ ավելի փոքր, ավելի թիրախային թեմայի մեջ փորձենք կատարել մեր հետազոտությունը։ Այսօր մի քանի տեխնիկական հարցեր, որոնք վերաբերվում են մեր հետազոտագրին, ինչպես է պետք հրամտել մեր կատարած հետազոտության արդյունքները, ինչն է շատ կարևոր առաջին հերթին, որպեսզի գրավիչ լինի, դա նախորդ առաջ բնականաբար վերնագիրն է, որովհետև երբ որ մենք տեսնում ենք որևէ հետազոտագրի վերնագիր, այն մեզ կամ գրավում է, կամ չի գրավում հետագայում ընթերցելու համար։ Անհրաժեշտ է, որպեսզի մեր թեմայի վերնագիրը չլինի մանիպուլյատիվ, որովհետև այն չլինի պրոֆեսիոնալ,
օրինակ շտապ, բայց իմացաք ինչ է կատարվում, ծախեցին, դաղաճանեցին եւ այլն, ոչ այսպեսի, սակայն այս մեր հետազոտագրի վերնագիրը պետք է լինի բնութագրող եւ իր մեջ արտացոլի հետազոտության օբյեկտը եւ խնդիրը։ Այն պետք է լինի հնարավորինս կարճ եւ բարդ, որպեսզի հասկանալի լինի ընթերցողին, թե ինչի մասին ենք մենք գրում, եւ պետք է այստեղ նաեւ բառեր ընտրելիս կատարենք ճիշտ ընտրություն եւ օգտագործենք այնպիսի բառամտեր, որը այնուամենայնիվ գրավիչ կլինի ընթերցողի համար, սակայն չլինի միաժամանակ մանիպուլյատիվ։ Երբ որ մենք հաջողվում ենք մեր ընթերցողին կայթակղել եւ մեր տեքստը նրան անձեռնել, որպեսզի նա բացի վերնագիրը տեսնելուց հետո բացի մեր տեքստը եւ որպես կանոն հետազոտական ուղղվածները դինելու են մեծ հետագայում, երբ որ արդեն դուք կվարժվեք եւ գրեք հետազոտական ուղղվածները, այդ ուղղվածները դինելու են մեծ եւ երկար, 5-10-15, հետագայում գուցե նաև 20 ժառանգ աշխատանքներ գրեք, որոնք ծավալում, որոնք եւ արժեքավոր հետազոտագրեր ուղղվածներ կլինեն։ Հարաժեշտ է նաև ուշադրություն դարձնել ներածության վրա, որովհետև ներածությունը այնուամենայնիվ այն հատվածն է, որը ընթերցելուց հետո ձեր ընթերցողը որոշում է կայացնում արժե արդյոք ես այս 20 էջը ընթերցեմ, թե ոչ, որովհետև ձեր աշխատանքի ներածությունը կարող է 1-2 էջ, և դրա շրջանակներում, եթե նրան պարզ դառնա դուք ինչի մասին եք գրում եւ ինչ է ներկայացված ձեր հետազոտագրի մեջ, ապա նա կընթերցի, եթե դուք ձախողեք եւ չկարողանաք հետաքրքրություն առաջացնել ձեր ընթերցողին մոտ, ապա ձեր աշխատանքը այնքան էֆեկտիվ չի լինի։ Ներածությունը առաջեշտ է սկսել խնդրի լայն նկարագրությունից, այսինքն մենք ոչ թե խոսում ենք թե ինչու այս փողոցը ասֆալտապատված չէ, այլ մենք սկսում ենք ընդհանուր առմամբ ասֆալտապատման խնդրից, որ գոյություն ունի այսպիսի այսպիսի խնդիր եւ ասֆալտապատումը ըստ պաշտաճի չի կատարվում պետությունը, բայց մենք չենք ուսումնասիրել ամբողջ հանրապետությունը եւ մենք փորձել ենք մեր ուսումնասիրության թիրախ դարձնել հենց գյուղակարակ գյուղի ճանապարհը, ուստի այստեղ մենք արդեն փորձում ենք առավել լայն խնդրից տեղափոխել դեպի առավել նեղ խնդրի հետազոտության առարկա եւ գրում ենք արդեն մեր խնդրի մասին, այն ինչու այս ինչ գյուղում չի հետազոտվել մեր ուսումնասիրության առարկան իր մեջ ներառում այս ինչ գյուղի ասֆալտապատման բացակայության հիմնախնդիրը։ Այնուհետև փորձում ենք ներկայացնել նաև նախկինում կատարված ուսումնասիրությունները, եթե այդպիսի եղել են խնդրի մասին, եւ փորձում ենք ներկայացնել այն բացը կամ այն հարցերը, որոնց պատասխանը չեն տվել նախկին ուսումնասիրությունները, եւ թե ինչու ենք մենք որոշել մեր նպատակը եւ մոտիվացիան այս խնդրի ուսումնասիրելը, եւ արդեն իսկ հակերջ ներկայացնում ենք մեր բացայտումները։ Այստեղ շատ կարեւոր է, որ մեր եզրակացությունները չզտեղեն ներածության մեջ, սակայն այնուամենայնիվ հետաքրքրության խայցը գցենք մեր ընթերցողի մեջ եւ այդպիսով նրա մոտիվացնը կընթերցելու մեր կատարած աշխատանքը ամբողջությամբ։ Եվ վերջին հատվածը, որի մասին որ ցանկանայի ձեզ հետ խոսել, այստեղ ոչ այնքան հետազոտման ամբողջական պլանավորման մասին է, այլ հարցազրույցներ անցկացնելու մասին է վերջին հատվածը, որովհետև շատ հաճախ եւ սա իմ դիտարկմամբ հիմնական խնդիրներից մեկն է, որը որ մեր լրագրողների մոտ է առկա, հարցազրույցներ բարելիս պրոֆեսիոնալիզմը ցածր մակարդակի է լինում եւ նրանց մոտ չի աջողում հարցազրույցի ընթացքում ստանալ այն իրենց հետ է կրկրող ինֆորմացիան, որը որ պետք է ստանան։ Սակայն հարցազրույցներ վարում են ոչ միայն լրագրողները, այլ հարցազրույցներ վարում նաեւ հետազոտողներ, նաեւ գիտնականները, և դրանց միջև որոշակի տարբերություն կա։ Այնուամենայնիվ ես փորձել եմ այստեղ ներկայացնել ոչ թե լրագրողական, այլ հետազոտական կամ հետաքննողական լրագրության կամ գիտական հարցազրույցների վարման որոշ ներկություններ։ Առաջին հերթին առաջեշտ է թիրախավորել այն պոտենցիալ այն մարդկանց, ովքեր որ մեր համապարփակ ուսումնասիրությանը մեզ ուսումնասիրությանը կոժանդակեն եւ մեզ կօգնեն, որպեսզի մենք գտնենք մեզ
Տանջող հարցերի պատասխանները, էլի վերադառնալով մեր յուրաքանչյուրի հետազոտության օբյեկտին, մենք պետք է փորձենք դիրախորենք այստեղ տարբեր շահերի խմբեր, ոչ միայն մեկ շահերի խմբով, որ դիցուկ գյուղացիներում տամբակը ասֆալտապատված չէր, այլ նաև պետք է փորձենք դիրախորել համայնքապետարանի աշխատակիցների, մարզպետարանի աշխատակիցների, նախարարության աշխատակիցների, տենդեր հայտարարող տենդերին անցկացման կազմակերպությանը և այն պոտենցիալ կազմակերպություններին, որոնք որ չեն մասնակցել այդ մրցույթին, որպեսզի մենք ստանանք ամբողջական պատկերը, ստանանք թե ինչ ներխանգարումը, որովհետև գյուղացին մեզ ասելու է, որ մենք, որ փողերը կերան, կաշառակերության պատճառով իր փողոցը չասֆալտապատեցին, եթե մենք վերադառնանք և ներկայացնենք, որ ընդամենը կոռուպցիաներ պատճառը և չխորանանք, թե որն իրական պատճառը գուցեն այդ կոռուպցիաներ, այստեղ զարձանում ենք նախարարություններից, թե որն էր այդ պատճառը, ապա մենք մեր հետազոտությունը, ուսումնասիրությունը կձախողանք, ուստի մենք գնում ենք հաջորդ շարումը, այնուհետև երրորդի չորրորդ, և երբ որ մենք որոշ կողմերից դիտարկում ենք մեր օբյեկտը, մենք ստանում ենք ամբողջական պատկեր, և շատ կարևոր է այստեղ նաև ընդգծել այն հանգամանքը, որ հնարավոր է մենք մեր այն մարդիկ ու հետ հարցազրույց վարենք, բոլորի կողմից ստանանք լրիվ տարբեր պատկերների իջողության։ Եվ մեր տաղանդը պետք լինի այն, որպեսզի մենք այս տարբեր պատկերների միջից առանձնացնենք ճշմարտությունը և հասկանանք, թե որն էր իրականում չասֆալտապատման պատճառը։ Իսկ ինչպես գտնել, թե ում հետ կարելի է անցկացնել հարցազրույց։ Առաջին հերթին մենք ապրում ենք Հայաստանում և ոչ միայն Հայաստանում, սա ամբողջաշխարհում է հայտնի ֆենոմեն, որ առաջին հերթին անհրաժեշտ է օգտագործել անձնական կապերը, ծանոթների միջոցով, կոլեգաների միջոցով գտնել X մարդուն, ով տեղյակ է տվյալ խնդրից, որ որը ձեր հանդեպ կունենա վստահություն և ձեզ հետ կկիսի որոշակի ինֆորմացիայով։ Հնարավորության պարագայում նաև անհրաժեշտ է այս մարդուց ստանալ նաև այլ իր շահառուխը մի մասնակիցներին, ովքեր որ տիրապետում են խնդրի էությանը և ովքեր որ նաև շահառու են այս խնդրին անցանում և փորձել նրանց հետ ևս հարցազրույց վարել, որպեսզի մեր պատկերը ավելի ամբողջական լինի։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ ոչ միայն ձեր զրուցակցին լեզվաբանական տեսանկյունից, այսինքն որպեսզի հասկանանք, թե նա ինչ է ասում, այլ թե ինչու է նա ասում, այսինքն նրան տեղայնացնել թե որ շահի խմբի մեջ է գտնվում, որն է նրա մոտիվացիան, որ նա այսպես է խոսում, և սա ոչ միայն վերաբերվում է ասֆալտապատման և գյուղացու, այլ նաև քաղաքական հետազոտության տեսանկյունից, սա ինչու այս մարդը ասաց, որ կուսակցությունների մասին, X կուսակցության ներկայացուցիչը ասաց, որ կուսակցությունների մասին օրենքը պետք է լինի ոչ թե միասնական մեծամասնական ընտրական համակարգով, այլ համամասնական ընտրահամակարգով, որովհետև իր կուսակցությունը չունի բավարար տարածքային կառույցներ, որովհետև իր համար ավելի հեշտ կլինի անցկացնել մասնակցել ընտրություններին, քանի որ չունի բավարար թվով հայտնի մարդիկ և մեծ թիմ կադրային քաղաքականությունը հաջող չի եղել իր մոտ։ Եվ հաջորդը Y կուսակցությունը կողմ է, որպեսզի մեծամասնական ընտրական համակարգը լինի։ Երրորդ կուսակցությունը կողմ է, որպեսզի գործի խառը ընտրական համակարգը։ Այստեղ խնդիրը հասկանալու համար բավարար չէ միայն այդ մարդկանց հետ հարցազրույց վարել, անհրաժեշտ է նաև փորձել գտնել տեսական գրականություն, խնդրի ուսումնասիրության առարկային վերաբերվող գրականություն, ինչպես Հայաստանում այնպես էլ արտասահմանում, որը որ ձեզ համար գտնի պատասխանը, որ մեծամասնական ընտրական համակարգը ձեռնտու է այսպիսի կուսակցություններին, համամասնական ընտրական համակարգը ձեռնտու է այսպիսի կուսակցություններին, այս կուսակցությունների կամ այս խմբերի շահերը իրար հետ համատեղելի չեն։ Հետևաբար, եթե մենք փորձում ենք գտնել իդեալական մոդել, եթե մենք փորձում ենք հասկանալ, թե ինչու է այս վեճը կայանում և թե ինչպես կարող է այս խնդիրը լուծվել, մենք փորձում ենք նախև առաջ հետազոտել տեսական գիտելիքը, գրված գրքերը, հոդվածները, որոնք որ եղել են այս խնդրի շուրջ, և դրանից հետո նաև անցկացնել մեր հարցազրույցները վարել շահառուների հետ և այդպիսով ամբողջացնել մեր գիտելիքը։
Մյուս կարևոր հանգամանքը, որը որ վերաբերում է հարցազրույցներին, դա նախապես պլանավորում է գոյություն երիտասարդությունների քանակական և որակական մեթոդներ։ Քանակական մեթոդները ավելի շատ վերաբերում են սոցիալական հարցումներին, և եթե դուք սոցհարցումներ իրականացնող չեք, ապա իսկ ես որքանով հասկանում եմ բոլոր ապագա վերլուծաբանները և հետազոտողները, ապա ձեզ դուք ավելի շատ օգտվելու եք հենց որակական մեթոդներից, ուստի հարցազրույցը վարելու ընթացքում դուք պետք է նաև կարողի վիճակ լինեք իմպրովիզ կատարել։ Նախ եւ առաջ առանձնացնում ենք 5-7 հարցեր, որոնք վերաբերում են մեզ հետ արկրող թեմաներին, և բուն հարցազրույցի ընթացքում արդեն իսկ կատարում ենք իմպրովիզներ, և մեր զրուցակցից փորձում ենք ավելի մանրամասն իմանալ այն տեղեկությունները, որը մեզ հասանելի չէր ընթերցանության ժամանակ, և ուսումնասիրության այլ մեթոդների կիրառման ժամանակ։ Սա նաև նոր հիմք կարող է հանդիսանալ, որի վրա ձեր կատարած հետազոտությունը փոփոխեք։ Հարցազրույց վարելիս շատ կարևոր է առաջին հարցը, թե դուք ինչպես եք ձեր առաջին հարցը տալիս, և դրան միջոցով ինչպիսի վերաբերմունք է ձևավորվում ձեր զրուցակցի մոտ ձեր հանդեպ։ Անհրաժեշտ է խուսափել այնպիսի հարցերին, որոնք որ լարվածություն կառաջացնեն զրուցակցի մոտ, և դրանից հետո մթնոլորտը այլևս ընկերական չլինի և չի կարող ազատորեն պատասխանել ձեր հարցերին ձեր զրուցակիցը։ Եվ սա անհրաժեշտություն է, որպեսզի ձեր զրուցակցի և ձեր միջև ձևավորվի այնպիսի մթնոլորտ, որի պարագայում նա ձեզ կվստահի իր գաղտնիքները։ Գոյություն ունեն պետություններ, որ հիմնական Հյուսային Եվրոպայի պետություններում օրինակ, նախքան հետազոտության անցկացումը պարտավորված է հետազոտողը, եթե նա գիտական հետազոտությունը անցկացնում, տեղեկացնել գրավոր կերպով իր զրուցակցին։ Մեզ մոտ բնականաբար դեռևս չի ասել գրավոր տեղեկացվածությանը, մեր մոտ ավելի շատ կիրառվում է բանավոր համաձայնությունը, որ ես այսինչ ժառանգականից եմ, այսինչ հետազոտական կենտրոնից եմ, իրականացնում եմ այսպիսի հետազոտական ծրագիր, որի շրջանակներում ձեզ հետ վարեմ հարցազրույց, եթե դա փոխանդիպում է և ձեր զրուցակիցը ասում է, որ իմ անունը պետք է շեշտվի, ինձ պետք է հողում չտաս, և այն իվան, ապա դու պարտավորվում ես, և հետագայում դու քո եզրակացությունների և քո հրատարակած հոդվածի մեջ խուսափում ես այդ մարդուն անբանապես ներկայացնելուց, և սա էթիկա է, որը որ ևս պետք է պահպանել, և հետագայում բասակայն անհրաժեշտ է նշել, որ մենք մեթոդաբանության մեջ հետազոտության անցկացման անհրաժեշտ է նշել, որ այ մենք հետազոտություն անցկացնելիս հարցազրույց ենք վարել 10 կուսակցությունների ներկայացուցիչների հետ, որոնք այսինչ տարիքի էին և այսինչ սեռի, որպեսզի ավելի հասկանալի լինի ձեր ընթերցողների մոտ, դուք ինչպես եք կատարել ձեր հետազոտությունը և որքան վստահելի ձեր կատարած հետազոտությունը։ Իսկ բացի լարվածությունից խուսափելուց անհրաժեշտ է նաև որոշակի տարրական նորմեր կատարել։ Հարցազրույց վարելիս պետք է գիտակցել, որ հարցազրույցի գլխավոր սուբյեկտը ոչ թե դուք եք, այլ ձեր զրուցակիցն է հարցազրույցի գլխավոր սուբյեկտը, և նա է պատասխանում, նա է այստեղ, այսպես ասած, ասող, հա, դուք հարցնողն եք, և անհրաժեշտ է խուսափել պնդումներ կատարելիս, նրա արժանապատվությանը վիրավորող հարցեր բարձրացնելուց, ինչպես նաև չարտարել նրա արժանապատվությունը, և եթե ձեր զրուցակից հրաժարվում է X հարցին պատասխանելուց, ապա անհրաժեշտ է դրսևորել համբերատարություն և նրան հնարավորություն տալ հրաժարվելու տվյալ հարցին պատասխանելու իրավունքից։ Սա այն հիմնական հատվածներն էին, որոնք որ ես ներառել էի այսօրվա բանախոսության մեջ։ Ես հուսով եմ, որ դուք բոլորը շատ հարցեր ունեք, և հիմնական հետաքրքիր հատվածը մեր խոսակցության դեռևս մենք ունենանք հարց և պատասխանի միջոցով։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, Գոր, իրոք շատ բազմաբովանդակ և ինֆորմատիվ ներկայացումներ։ Պետք է ձեզ խնդրեմ
այս PowerPoint-ը անպայման փոխանցել ինձ, որպեսզի կիսվեմ մասնակիցների հետ, կամ միանգամից դուք էլ կարող եք մեր խմբում տեղադրել, դուք արդեն խմբի անդամ եք։ Շնորհակալ ենք ձեզ, ինձ թվաց անգամ իմ մոտ հարցեր չեն առաջանա, որովհետև անցել էիք թեևս բոլոր ամենակարևոր կետերով, մի բան էլ ավել ներկայացնելով, այնուամենայնիվ դա ևս հիմք հանդիսացա, որ իմ մոտ նոր հարցեր ծագեն։ Ես թվով 4 հարց եմ առանձնացրել, բայց քանի որ BME-ի մջի, ես ամեն դեպքում թույլ կտամ, որ մեր մասնակիցները սկսեն ձեզ հանդես գալ հարցադրումներով, ես ընթացքում իհարկե իմ հարցերը կուղեմ։ Սիրելի մասնակիցներ, ով ինչ հարցեր ունի բանախոսության հետ կապված։ Շնորհակալություն, ես մի բան նորացա պարզապես ասել, մի փոքրիկ հանձնարարություն մեր մասնակիցներին, կամ խնդրանք, կամ խորհուրդ, որպեսզի նրանք փորձեն հարցազրույց վարելու տեխնիկան ավելի շատ ուսումնասիրել եւ ընդառնել դրա մեջ։ Ես խորհուրդ կտայ ուսումնասիրել երկու հարցազրույցավարների, մեկ ուկրաինական Դմիտրի Գորդոնը եւ մյուսը ռուսական Պոզները, երկուսն էլ բավականին պրոֆեսիոնալ են եւ ոչ թե խորհուրդ կտամ դիտել նրանց ոչ թե թե ինչ թեմաների ինչի մասին են նրանք հարցազրույց վարում, այլ տեխնիկան, թե ինչպես են նրանք հարցազրույց վարում, ինչպես են սկսում հարցազրույցը, ինչպես են կարողանում զրուցակցից կերեքել այնպիսի ինֆորմացիա, որը հանգիստ պայմաններում նա այլ զրուցակցի չէր տրամադրել։ Հարցեր։ Լավ, ինչևէ, մինչ մեր մասնակիցները կպատրաստեն իրենց հարցերը, ձեր թույլտվությամբ գոր ես մի քանի հարց ունեմ։ Ուրեմն, ինչն է ինձ հետաքրքիր, վերջից սկսեմ, հետազոտությունների հետ, հարցազրույցների հետ կապված։ Կա ինչ-որ օպտիմալ թիվ, որը մենք պետք է նկատի ունենանք հարցազրույցներ իրականացնելու դեպքում, այսինքն հետազոտությունը որպեսզի լինի արդյունավետ եւ հաստարկված, արդյոք մեզ համար պետք է օրինակ վերցնել 5 զրուցակից եւ իրականացնել թվով 5 հարցազրույց, գուցե ավելի քիչն է հնարավոր, գուցե պետք է ավելի շատ լինեն հարցազրույցները այս կամ այն փորձագետի հետ, ոլորտի մասնագետի հետ, եւ ինչպես է ճիշտ հղումը տալ հարցազրույցին, երբ որ մենք ներառում ենք որոշակի դրույթ կամ տեսակետ, որին մենք հանգել ենք հարցազրույցի ընթացքում կամ ստացել ենք պատասխան այն մարդուց, ով ենթարկվել է այսպես ասած հարցազրույցի, ինչպես պետք է նշենք հղման հատվածում, որ տեղեկատվությունը վերցրել ենք այս հարցազրույցից։ Շատ բարի, սկսեմ երկրորդ հարցից, այն ինչպես է ճիշտ հղում տալ։ Ամբողջական եւ միասնական մոտեցում սրա մասին չկա, կախված է նրանից, թե ինչպիսի հոդված եք դուք գրում, սա ակադեմիական հոդված է, թե լրագրողական հոդված է, արդյոք համաձայն է ձեր զրուցակիցը, որպեսզի դուք հանրայնացնեք իր անունը եւ իր կարծիքը, թե համաձայն չէ, որտեղ եթե հրաժարվում է, ապա դուք չեք կարող հանրայնացնել։ Առաջինի դեպքում կարծում եմ պարզ է, եթե նա համաձայն է, որպեսզի դուք իր անունը եւ իր հնչեցրած կարծիքը պատասխանահարայնացնեք, ապա տեքստի մեջ կարելի է նշել, որ այսինչ նախարարության աշխատակից, այսինչ անհասկանալի մարդ է նշում է եւ արդեն ճակերտների մեջ նշել նրա կարծիքը, եթե դուք կոնֆիդենցիալ ինտերվյուներ եք վարել եւ պետք է չէրա չհրապարակել այն մարդկանց, ովքեր որ ձեզ հետ հարցազրույց են ունեցել, մենք դուք հարցազրույց եք անցկացրել, եւ եթե նաեւ գիտական հոդված եք գրում, ապա այս պարագայում մի փոքր այլ մոտեցում եք ցուցաբերում։ Հղում ենք տալիս այս միտքը գրելու ժամանակ, երբ որ մենք գրում ենք, որ նման մոտեցում գոյություն ունի, այստեղ հղում ենք տալիս եւ վերջում endnote-երի մեջ տեքստից հետո, որոնք որ գալիս են, նշում ենք, որ մեր զրուցակիցը, որը նախին կառավարությունում զբաղեցրել է բարձր պաշտոն, ասում էր, որ ու դրանից հետո իր խոսքն ենք մեջ բերում, կամ ուղիղ, կամ մեկնաբանելով այդ խոսքը։ Ցանկալի նաեւ ավելի ուղիղ եւ նաև եթե հոդվածը գիտական հոդված է, այստեղ ինչ-որ դա ներածության հատվածում ենք նշում մեթոդաբանության մեջ, թե մենք քանի օգուտ ենք անցկացրել հարցազրույցներ, ինչ մեթոդով ենք ընտրանքը կատարել, եւ այստեղ արդեն ձեր առաջին հարցին ենք նայում,
ինչպես կատարել են դրանք, քանի որ այդ անցկացնել հարցազրույց թեմայից է կախված հիմնականում, այնքան որքան ձեր կարծիքով հետազոտողի եւ իր ղեկավարի կարծիքով բավարար է թեման ամբողջապես հետազոտելու համար բոլոր կողմերից եւ բաց անցքեր չթողնելու համար։ Այստեղ շատ կարեւոր է նաեւ ընդրանքը թե ինչպես է կատարվում։ Արդյոք մենք ուսակցության կամ բարձրագույն խորհրդի անդամի հետ ենք մեր հարցազրույցը վարում, թե շարքային անդամների մոտ, որովհետև եթե մենք մեր հարցազրույցը վարում ենք շարքային անդամի մոտ, ապա յուրաքանչյուր շարքային անդամ կարող է չդիրապետել այն ինֆորմացիային քաղաքականության վերաբերյալ, որը որ գոյություն ունի, եւ այստեղ մեզ մոտ առանձնահատկություն առաջանա վարել 3-4 անդամ։ Եթե մենք գործադիր խորհրդի անդամի հետ ենք հարցազրույց վարում, որ ներկայացնում է պաշտոնական տեսակետը տվյալ հուսակության, ապա մեկ օգու է դերևորվել։ Նայած թե մեծապես կախված է թե թեման որքանով է լայն, որքան մարդ է անհրաժեշտ ամբողջությամբ ակելու համար այդ թեման։ Եվս այդ եմ առաջնորդվելու։ Ես օրինակ կարծում եմ 10-15, եթե մեր թեման օրինակ վերաբերում է կուսակցությունների մասին օրենս գրքի քննարկմանը, նա որը 10-15 պրոֆեսիոնալների միջոցով անցկացնել։ Սակայն եթե ներկայացուցչականությունը չեն կարողանում ապահովել, այսինքն չեն կարողանում դուրս գալ էլիտաներին, կլինի այդ էլիտան կուսակցական թե փորձագիտական էլիտա, ապա ավելի մեծ պետք է ընդրանք կատարել եւ ոչ թե 10% այլ 30-40% պետք է կատարել հարցազրույցը, կախված է թեմայից մեծապես այստեղ։ Ձեր պատասխանը ձեր հարցերին։ Շնորհակալ եմ։ Հարցեր սիրելի մասնակիցներ։ Ես մի հարց ունեի կապված, երբ որ դու ինչ-որ տեղեկատվության ես տիրապետում, որը ինչ-որ չափով համարվում է գաղտնիք, բայց այդ տեղեկատվությունը կարող է ամբողջ պատկերը հետազոտության փոխի, այդ դեպքում ո՞նց է ճիշտ վարվելը։ Կախված է նրանից, թե ինչպիսի գաղտնիքի հետ ենք առնչվում այստեղ, ինքը պետական գաղտնիք է մեր ազգային։ Տեսեք, այստեղ ընդհանրական միասնական տեսակետ գոյություն չունի, հա, կախված նրանից, թե մենք որտեղ ենք մնակում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, թե Հայաստանում, գաղտնիությունը լրագրողի կամ հետազոտողի համար փոխվում է, որովհետև եթե օրինակ ձեզ մոտ տեղեկատվություն է հայտնվել, որ ձեր պետությունը, դուք Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիք, որ ողա Ամերիկայի Միացյալ Նահանգները պատերազմ է սկսելու Մեքսիկայի դեմ կամ չգիտեմ, Կուալալումպուր դեմ, ապա ձեզ մոտ շատ ավելի հեշտ է հրապարակայնացնել այդ գաղտնիքը, երբ որպես լրագրող եւ որպես հետազոտող ասել, որ ընտրությունը տարբեր կառնել, հա, մեկը կարող է ակնարկել, ասել, որ գիտեք, այսպիսի բան խնդիր գոյություն ունի եւ հնարավոր է, որ մենք կամ հարցադրում կատարել պաշտպանության նախարարին հարցնել, իսկ ճիշտ է արդյոք, որ դուք պատրաստվում եք վաղը հարցակվել Մեքսիկայի վրա։ Եթե դուք ապրում եք Հայաստանի Հանրապետությունում եւ ձեր պետությունը ունի ուրիշ էքզիստենցիալ խնդիրներ, ապա նման ինֆորմացիան, երբ որ ձեզ մոտ է հայտնվում, ապա ձեր խղճի վրա է, դուք կհրապարակեք արդյոք այդ ինֆորմացիան, թե չեք հրապարակի։ Այստեղ նաև գաղտնիության մակարդակից է կախված, թե ինչ որակի գաղտնի ինֆորմացիա եք դուք տիրապետում, որտեղից եք այդ գաղտնի ինֆորմացիան եւ թե ինչպես կներկայացնեք ձեր հետազոտագրի մեջ այդ գաղտնի ինֆորմացիան, որովհետեւ հնարավոր է դուք կարողանաք այնպես փոփոխել, այնպես ներկայացնել, որ ձեր տված ինֆորմացիան ծառայի իշխանության։ Այսինքն, որ հարցը փորձեք մի փոքր ավելի կոնկրետացնել, թե դուք ինչ եք անում, լրագրողական հոդված եք տպագրում այդ պահին, թե դուք եւ ինչ գաղտնիության հարց եք հնչեցնելու, պատասխանը կարող է փոփոխվել։ Կոնկրետ փակ աղբյուրներից, երբ որ հնարավորություններ ունես տվյալներ ստանալու, բայց դրանց հրապարակումը իսկապես կարա ինչ-որ վտանգի բերի, այդ չափը ես չեմ հասկանում ոնց պետքա որոշել զուտ այդ տեսանկյունից էլի։
Այստեղ նորից այդ խնդիրը առաջանում, մի կողմից էթիկապես թե մենք ինչպես ենք ձերբել այդ տեղեկատվությունը, որքանով է այդ տեղեկատվությունը ճշմարտացի, որովհետև շատ հնարավոր է գաղ ես օրինակ իմ պրակտիկայում փորձում եմ առհասարակ չհիմնվել այնպիսի աղբյուրների վրա, որոնք որ գաղտնի տեղեկատվություն կամ այսպես ասած ինսայդ են մեզ տալիս, որովհետև այդ ինսայդ տվողը կարող է մեզ մոլորության մեջ գցել ամարտը այդ ինսայդը լրիվ այլ պատճառներով։ Եթե մենք գիտական հետազոտողը մենք փորձում ենք փաստերի հիման վրա վերլուծություն կատարել և եթե մեզ թույլ է տալիս մեր ունակությունը, որպեսզի մենք հայթայթենք այլ փաստը այդ մեր տեղեկատվություն, այն ստացած տեղեկատվությունը, որը որ ինսայդի միջոցով է մեզ հասել, եթե մենք դա կարողանում ենք ապացուցել այլ աղբյուրների միջոցով, այլ փաստերի միջոցով, այլ մեթոդներ կիրառելով, ապա կարելի է հրապարակային միացնել։ Բայց եթե բացառապես մենք ունենք X բարեկամ, որը որ ծառայում է պաշտպանության նախարարությունը կամ ազգային հավատամության ծառայությունը, ունի պետական գաղտնիքին մուտք եւ նախ նա իր պարտականությունները եւ լիազորությունները չարաշահելով ձեզ է տրամադրել այդ ինֆորմացիան, ապա այստեղ դարձյալ էթիկական խնդիր առաջանում, արդյոք կարող են մեզ թույլ տալ, արդյոք ինքը ճիշտ ինֆորմացիա է տիրապետում, արդյոք ձեզ չի խապել կամ իրեն չեն խապել։ Ինչ խնդիրները շատ են եւ մեր հիմնական խնդիրը այն է, որպեսզի մենք կարողանանք հաստական հիմքերի վրա կառուցել կար այդ եզրակացությունը։ Լավ, շնորհակալություն։ Որովհետեւ ինքը ցեզ կարող է ինֆորմացիայի ուղղություն տալ, որ կարող է այսպիսի բան լինել, բայց հենց միայն ինսայդի միջոցով փորձել այդ հարաբերակել այնքան էլ հետազոտության լոգիկայի մեջ չի մտնում, հա։ Լավ, բարի, շնորհակալություն։ Բարև ձեզ, կարելի է։ Բարև ձեզ, կարելի է։ Իհարկե, Մերի ջան, խնդրեմ, տեսնում եք քեզ։ Նախ շնորհակալություն շատ ինֆորմատիվ բնույթի նյութի համար եւ հետաքրքիր բանախոսության համար, եւ մեկ հարց կա, ինքս ծանոթ եմ հարցազրույց անցկացնելու տեսական գիտելիքներ ունեմ եւ պրակտիկ չունեմ, բայց տեսական ունեմ եւ գիտեմ, որ գոյություն ունեն հարցազրույցի անցկացման տարբեր փուլեր եւ տարբեր տիպեր, ու ներկայումս ժամանակակից աշխարհում շատ հաճախ բացի кейս, այսինքն իրավիճակային հարցազրույցներից, նաեւ կիրառվում են սթրես հարցազրույցները, եւ հարցս հետեւյալն է. որքանով է նպատակահարմար կիրառել սթրես հարցազրույց արդեն գիտական աշխատության շրջանակներում, այսինքն որպես հետազոտող։ Սթրես հարցազրույցը իրենց տեխնիկա է ենթադրում, որին ես չեմ տիրապետում անկեղծ ասած, որովհետև պետք է փորձված լինես, դա նաև լրագրողական կոնկրետ ոճ է, որին ոչ բոլոր լրագրողներն են տիրապետում, իսկ հետազոտություն անցկացնելիս հենց սթրես հարցազրույց իրականացնել այնքան խորը չի դրվում առասարակ մասնագետների կողմից, որովհետև սթրես հարցազրույցի ընթացքում մենք խախտում ենք այն պրինցիպները, որ ես իմ բանախոսության ժամանակ էի ներկայացնում, այսինքն վստահության մթնոլորտ կոչվածը, եւ դրանից հետո հնարավոր է, որ մենք չկարողանանք ստանալ այն ինֆորմացիան, որը որ մեզ անհրաժեշտ էր հենց զուտ տեխնիկապես սթրես հարցազրույցի մասին է խոսքը, որովհետեւ երբ որ սթրես հարցազրույցները հիմնականում իրենցից ենթադրում են ուղիղ եթեր, որովհետեւ ձեր զրուցակիցը ուղիղ եթերի ընթացքում չի կարող թողնել եւ դուրս գալ հարցազրույցի վայրից, իսկ եթե դու գիտական հետազոտություն եք անցկացնում եւ փակ միջավայրում է ձեր հարցազրույցը տեղում ունենում, ապա երբ որ դու փորձեք ստրես հարցազրույց վարել նրա հետ, փորձեք ավելի շատ ճնշել, պարզապես կարող է այդ մարդը թողնել եւ իմ պրակտիկայում այդպիսի մի հատ failure եղել է, ես Հայաստանում չէի, արտասահմանում նախկին պատգամավորի հետ էի ինտերվյու վերցնում եւ միակ ձախողումն էր, որը որ տեղ ունեցավ, ինքան պատգամավոր հանգիտնական էր ու ծեր տենց մի քիչ ցնդած գիտնական էր, եւ ինչ որ X պահից, երբ որ ես փորձում էի մի քանի անգամ տեսակ կողմերից նույն հարցը հնչեցնել, որովհետեւ շատ կարեւոր էր իր կուսակցության մոտեցումը ինձ համար, իսկ նա ծերունի թրաշով սենց մի քիչ գիշ գիտնական էր, պարզապես 25 րոպե հետո արդեն ասեց, լավ, ես բան հոգնեցի, ել չեմ կարողանում հարցերի պատասխանել, կներեք, ստես չի։ Այսինքն ֆեյլերները լինում են, պես չի, որ բոլոր հարցազրույցները պետք է իդեալական լինեն,
կարելի է սովորել, բայց ընթացքում, երբ որ դուք արդեն ձեռք եք բերել վստահություն եւ փորձում եք ինչ-որ արծի պատասխանել, հա կարելի է մի քիչ ճնշել, բայց հենց սկզբից սկսած ստրես արծի դեպի վարել չէ որ չտվում եւ դրա համար պետք է նաեւ տեխնիկա ունենալ, որ ցավոք սրտի ես շատ երևում։ Շատ շնորհակալություն, հարցս ավելի շատ գիտեք, որ համատեքստում էր, տեսեք հիմա շատ է շրջանառ այդ թեզը, որ կան հարցեր, չէ այսպես կոչված, եւ հարցազրույցների ժամանակ այնքան է նպատակահարմար չի այդ ծեծված հարցերը անընդհատ տալը, եւ պետք է մշակել out of box հարցեր, ու ես ավելի շատ դրա մասն եմ հարցնում, ինչքանով է նպատակահարմար, օրինակ գիտական աշխատության շրջանակներում տալ out of box հարցեր, նո մասնավորապես որքան փիղ կտեղավորվի ասենյակում կամ չգիտեմ, ինչ որ ինչու է պիցան կլոր, ինչու է պիցայի կտորների եռանկյունաձև կտրտված եւ այլն եւ այլն։ Դե եթե մենք ֆիզիկոս ենք եւ ուսումնասիրում ենք տարածքը եւ այնտեղ ճույտեմ փղի տեղավորվելու, որքան կարող է փոքրանալ նրա մարմինը եւ այլն եւ այլն, եւ մենք հարցազրույց ենք վերցնում ֆիզիկայի պրոֆեսորի հետ, որը դիտարկում է այդ գիտելիքին, ապա կարելի է իհարկե, բայց եթե մենք դեմ հարցազրույց ենք վարում քաղաքական կողմի հետ, եթե մենք հարցազրույց ենք վարում մարդու հետ, ով տեղյակ չէ բղերից եւ սենյակում քանի փիղ կարող է տեղավորել, ապա ճիշտ չի բնականաբար իրեն այդ հարցը տալ։ Այսինքն հարցազրույց վարելիս անհրաժեշտ է հաշվի առնել ձեր դիմացինի գիտելիքները, նաեւ թե որքանով է նա կոմպետենտ պատասխանելու ձեր տված հարցերին, որովհետեւ շինեմ քաղաքական կուսակցությունների մասին օրենսդրության համար գնալ հարցազրույց վերցնել դժոխ փչողի հետ այնքան էլ ճիշտ չէ, հա, որովհետև կուսակցությունների մասնագետի հետ պետք է փորձենք մենք մեր հարցազրույցը վարել։ Կարելի նաև դժոխ փչողի ներառել, բայց նրան ներառել որպես շարքային ընտրող եւ ոչ թե որպես մասնագետ։ Եվ եթե հիմա մենք գնանք քաղաքագետի մոտ նրան հարցնենք, թե սենյակի մեջ քանի փիղ կտեղավորվի, out of box-ը այդ մարդու համար ինքը այդ խնդրին չի դիրապետում, ապա ոչ ճիշտ ընտրանք կա կարենք, այսինքն ճիշտ ընտրանք իրենից ենթադրում է կոմպետենտ մարդուն տալ իր ոլորտից հարցեր։ Այդ այս բավական տարածված խնդիրը Հայաստանում ցավոք սրտի մեր օրերում, երբ որ ճանաչված երգչի կամ կիսաճանաչված սերիալային դերասանի հրավիրում են քաղաքական թեմաների մասին հարցազրույց վերցնելու եւ ստացվում է out of box ձերասած հարցազրույց, բայց որ իրականության հետ կապ չունի, այդ մարդը ամենը մարդկային կարծիք է արտահայտում, սակայն հաշվի առնելով իր հայտնիությունը celebrity ասված, հա, քաղաքականության մեջ նա փորձում է, նա ազդում է հասարակական կարծիքի վրա, տեղյակ եւ կոմպետենտ չլինելով կոնկրետ խնդիրների մասին։ Այստեղ ես այդ մոտեցումը չեմ ճիշտ, հա, out of box հարցեր տալ մարդուն, ով չի հասկանում տվյալ հարցի, տվյալ խնդրից։ Ես նույնպես հարց ունեմ։ Հաշվի առնելով ձեր ուսումնառությունն ու աշխատանքային փորձաշրջանը արտերկրում, ինչ հատ հետաքրքիր է ձեր կարծիքը հատկապես հասարակական գիտությունների ոլորտում, թե ինչպիսի առհասարակ հետազոտողի համար ոչ միայն թեմա ընտրությունը, այլ նաև կարևոր մեխերից մեկն է, կարծում դուք եք համաձայնեք, դա մեթոդաբանությունն է, թե ինչ մեթոդներով ենք պատրաստվում մեր աշխատանքը ուսումնասիրել։ Հետաքրքիր է, թե այս պահին հասարակական գիտությունների ոլորտում ինչ ժամանակակից մեթոդներն են ավելի շատ տարածված, կամ առհասարակ լինում է, որ որոշակի մեթոդներ, որոնք որ չի կարելի միևնույն ժամանակ օգտագործել նույն աշխատանքը ուսումնասիրելիս, ինչ առաջարկներ ունեք մեզ եւ մեր մասնակիցներին, քանի որ մեծամասամբ հասարակական գիտությունների ոլորտում ենք մենք մեր հետազոտությունները իրականացնում։ Շնորհակալություն հարցի համար։ Ցավոք հասարակական գիտությունները իրենց մեջ ներառում են շատ մեծ ծավալի առանձին գիտություններ, սկսած աստվածաբանությունից, վերջացրած սոցիոլոգիայով, եւ այստեղ մեթոդների ընտրությունը եւս բավականին տարբեր է լինում։ Եվ անգամ առանձին դիսցիպլինների մեջ ավելի շատ կարևոր է, թե ինչ թեմա ենք ուսումնասիրում, եւ այդ թեմայի համար մենք ինչ է նշանակում մեթոդ։ Մեթոդը դա այն կանոնն է, որի միջոցով մենք փորձում ենք չափել առարկա։
հնարավոր է վերցնել կանոնը եւ չափել այս գրիչի երկարությունը, այսինքն կանոնը ցույց կտա, որ այս գրիչը ունի 15 սանտիմետր լայնություն։ Եթե մենք փորձենք ջերմաչափի միջոցով այս գրիչի երկարությունը չափենք, մենք ճիշտ մեթոդ չենք օգտագործի եւ սխալ արդյունք կստանանք։ Նույնը նաեւ մարդուն, այ եթե մարդը ջերմում է, ապա մենք դրան ջերմաչափ ենք տալիս, մեր մեթոդը հետեւյալն է, այ մեր գործիքը ջերմաչափն է, որի միջոցով մենք չափում ենք մարդու ջերմությունը։ Եվ մեզ ջերմաչափը ցույց է տալիս, որ տվյալ մարդու ջերմությունը 36.6 է կամ չգիտեմ 45 է, եւ նրան շուտ պետք է հոսպիտալացնենք։ Եթե այդ մարդուն մենք տանք քանոն, որի քանոնի միջոցով նա գործենք ջերմաչափել, ապա այստեղ մենք ունենք սխալ գործիք, որովհետեւ քանոնի միջոցով չեք կարող ստանալ, թե այդ մարդը քանի աստիճանի ջերմություն ունի։ Եվ հասարակական գիտությունների մեջ նույնն է, այսինքն չկա ունիվերսալ մեթոդ եւ կան մեթոդների ամբողջություն, որը որ կարելի է կիրառել X կամ Y օբյեկտը հետազոտելու ուսումնասիրելու ժամանակ։ Այսինքն նույնը կենսաբանության մեջ, եթե մենք հասկանալ արջի գենետիկան, մենք մի օտար մեթոդ ենք օգտագործում, եթե մենք փորձում ենք հասկանալ ճագարի եւ նապաստակի միջև տարբերությունը, մենք այլ գործիք ենք ուսում։ Հիմա մեկ կենսաբանական գիտության մեջ, նաև հասարակական գիտություններին է վերաբերվում, սոցիոլոգիան ինքնիրենից ավելի շատ ենթադրում է քանակական հետազոտություններ իրականացնել, մեծ արդյունքներ իրականացնել, քաղաքագիտությունը այս հնարավորությունը չի տալիս ցավոք սերտի։ Մյուս կողմից քաղաքագիտությունը ընդառում է ֆոկուս խմբերի անցկացումը։ Կարելի արդյոք ֆոկուս խմբերը եւ մեծ արդյունքը համատեղել, այո, որովհետեւ ցավալի ճշմարտացի երկու գործիք ունենք, հա, երկու ճշմարտացի գործիք ունենք, որի միջոցով չափունք իրականացնենք։ Հնարավոր է արդյոք դրա այդ միաժամանակ համատեղել մասնագիտական հարցազրույցները, այո, իհարկե, այսինքն երեք գործիք ենք ունենում այստեղ։ Փորձագիտական հարցազրույցները կարելի արդյոք համատեղել, այո, իհարկե, որովհետև 4 գործիքն ենք ունենում, եւ սրանք բոլորը փոխներացնում են մեկը մյուսին։ Եթե այստեղ նորից խոսում ենք նույն քաղաքական կուսակցությունների մասին օրենսգրքի հատվածով, ապա թե ֆոկուս խմբերը, թե փորձագիտական հարցազրույցները, թե քաղաքական պրոֆեսիոնալ մշակառուների այդ հարցազրույցները եւ թե մասսայական սոցհարցումը մեզ կտան որոշակի պատկեր։ Եվ դրանք բոլորը մեկը մյուսին կփոխլրացնեն։ Շնորհակալություն։ Մեկ հարցել ունեի, հիմնականում մենք հաճախակի մեր հետաքրքրությունները բավականին շատ են որոշակի թեմաների շուրջ, բայց երբ որ սկսում ենք բուն աշխատանքը հետազոտական դաշտային իրականացնել, պարզվում է, որ մենք շատ քիչ իրեղեն, նյութեղեն փաստեր ունենք, որոնց ճանաչում կարող մեր հետազոտությունը կառուցել։ Ու դա մեզ հետ է մղում մեր մտքից, որ տվյալ թեման ուսումնասիրենք։ Նյութերի փաստերի բացակայությունը արդյոք մեզ պետք է ստիպի մենք հետ կանգնել մեր մտքից, որպեսզի ուսումնասիրենք այն թեման, որը որ հետաքրքրված ենք։ Այսպեսի մի հատ բան ասեմ, որքան ավելի փոքր է հետազոտության թեման, այնքան ավելի շատ նյութ կա ուսումնասիրելու։ Այստեղ են հայտնի Սոկրատես պատասխան սկզբունքը պետք է գործի, հա, ասում եմ, ես գիտեմ, ոչինչ չգիտեմ։ Ինչքան որ փոքր է մեր իմացության շրջանակը, այնքան ավելի փոքր է մեր սահմանը չիմացությանը, ինչքան ավելի մեծ է իմացությունը, այնքան ավելի մեծ է դրա սահմանը չիմացությանը։ Հիմա եթե մեր չիմացության սահմանը շատ մեծ է, ուրեմն մենք շատ գիտելիք ունենք, եթե չիմացության սահմանը ավելի փոքր է, ապա մեր գիտելիքը փոքր է, եւ ուստի սկզբնական շրջանում, երբ որ մենք հետազոտություն ենք փորձում իրականացնել, սկսում ենք փոքր խնդիրներից։ Այստեղ շատ կարևոր է, թե դուք ինչ նկատի ունեք, երբ որ ասում եք քիչ է մատերիալը տվյալ հետազոտման առարկայի մասին, այսինքն գրավոր մատերիալը քիչ, ուրեմն հրաշալի, ուրեմն տվյալ թեման ավելի քիչ է հետազոտված, ուրեմն դուք ավելի շատ աշխատանք ունեք կատարելու։ Չգիտեմ, եթե հետազոտում ենք օրինակ Արատի մարզի Դավալու կամ Արադ գյուղից, հա, թե ինչու այստեղ գյուղապետը ընտրվում X կուսակցությունից եւ ոչ թե Y կուսակցությունից, ամենին հավանականությամբ առաջին հայացից մենք նյութ առհասարակ չենք ունենա, որովհետեւ ոչ մի հետազոտող չի գնացել եւ այս գյուղում չի հետազոտել, կամ չգիտեմ Վանաձորի ընտրությունները, հա, ինչու է Վանաձորում ընտրվել X մարդի եւ ոչ թե Y մարդը։ Իսկ հետազոտության շատ առաջին հայացից մեծ նյութ չենք ունենում, որովհետեւ ոչ ոք չի հետազոտել Վանաձորի քաղաքապետի ընտրությունները, բայց երբ որ մենք սկսում ենք դաշտային աշխատանք իրականացնել, նաև այստեղ հնարավորություն պետք է ունենք,
հա մեր միջոցները պետք է բավարարեն, այսինքն արդյոք մենք ունենք ֆինանսական միջոցներ գնալու Լոռվա Մարս եւ Վանաձորում հարցազրույցներ իրականացնելու, ինչպես բնակիչների հետ, այնպես էլ քաղաքապետի պոտենցիալ տեղնացուների հետ, վարչակազմի աշխատակիցների հետ, այնպես էլ ուսումնասիրել այն ընտրությունների մասին տեսությունը, որը մեզ պատկեր է գտա, թե ինչու է X-ը ու ոչ թե Y-ը։ Այստեղ նաեւ պետք է հասկանանք, թե ինչպիսի մշակութային առանձնահատկություններն են իրենց դերը խաղացել Վանաձորի ընտրությունների ընթացքում, որպես ինտերվի X-ը թե եւ ոչ թե Y-ը։ Մեծությունը քաղաքի, այսինքն արդյոք մնակում այնտեղ 1 միլիոն մարդ, թե 10,000, որովհետև 10,000 մարդու առկայության բարակայում հաշվի առնելով հայկական մշակութային առանձնահատկությունները, մենք ունենում ենք մի արդյունք, եւ 1 միլիոն մարդու բնակելության պայմանում մենք ունենում ենք այլ արդյունք։ Եթե նույնը 10,000-ից երկու քաղաքները լինեին, մեկը Հայաստանի Հանրապետությունում, մյուսը Ֆինլանդիայում, մենք ստանային որակական այլ ցուցանիշներ, որովհետև ֆիների մոտ ընկերական եւ ազգակցական կապեր այնքան ուժեղ չեն, որպեսզի հաղթիայի ինտեգրացիան, որը որ ունի ավելի շատ բարեկամներ եւ մեծ բիզնես եւ աշխատողներ, Հայաստանում այլ եկել։ Այսինքն որքան ավելի չհետազոտված է խնդիրը, այնքան ավելի լավ սկսնակ փորձագետի համար, այնքան ավելի շատ աշխատանք կկատարելու այստեղ եւ այնքան ավելի հրաշալի նաեւ ձեր ապագա ղեկավարների համար, որովհետեւ այսպես ասած կասկածի ворթը նշանակում է ձեր մեջ է, դուք ունեք իրական հետաքրություն, դուք ոչ թե բացելու եք արդեն գրված աշխատանքների միջից ինչ որ մտքեր սինթեզեք, փոխակերպեք եւ ներկայացնեք որպես ձեր կատարած հետազոտություն, այլ դուք իրականում գնալու եք փորփրելու եք եւ փորձելու եք մաքսիմալը քաղել այն ուսումնասիրված օբյեկտից, որը որ գոյությունից է։ Այս համատեքստում կարելի է մի հատ մեկնաբանություն որպես անհատ հետազոտող եւ երիտասարդ գիտնական, եւ այդ տենդենցներից խոս գնաց, ասեմ, որ ինձ թվում է նաեւ դա ժամանակի եւ աշխարհի համընթաց քայլելու խնդիր է, որովհետեւ նախկինում օրինակ եթե 5 տարի առաջ բավականին տարածված էր SPSS վիճակագրական փաթեթը սոցիալական գիտությունների համար եւ հարցման մեթոդիկ իրառումը կամ խոշոր տվյալների բազա հավաքելը հարմար էր, ապա հիմա SPSS-ը չեն կիրառում ու ավելի շատ տարածված է R-ը կամ, չգիտեմ, Python-ը, բայց ոչ SPSS-ը։ Ու եթե հիմա SPSS-ով էս հետազոտություն անում, համարվում ես հին։ Զուտ ինձ թվում է նաև երևի աշխարհի զարգացմանը համընթաց նաև այդ ոլորտն է զարգանում, ու թե որն է տվյալ պահին գերակշռում կախված է նաև տվյալ երկրի զարգացման մակարդակից։ Ու եթե մեր մոտ հիմա են սկսել օգտագործել R-ը կամ չգիտեմ Python-ը ու SPSS-ը ավելի քիչ օգտագործել, աշխարհում դա անում են 10 տարի առաջ։ Ու սա զուտ որպես մեկնաբանություն, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կան ուրիշ հարցեր։ Ես ընթացքում ստացա իմ մեկ հարցի պատասխանը կապված ֆոկուս խմբերի հետ, շնորհակալություն Գոր։ Ինձ հետաքրքիր է փաստարկների հատվածը, որը բավականին շատ շրջանառվեց ձեր խոսակցության մեջ։ Այո, մենք կատարում ենք հետազոտություն եւ այն պետք է լինի փաստարկված կամ պետք է հիմնված լինի որոշակի դիտարկումների վրա, որոնք հավաստի են։ Այդ դեպքում ինչ խորհուրդ կտաք մեր մասնակիցներին, երբ որ իրենք այս հետազոտությունների համար փորձեն հնարավորինս գտնել, փնտրել ու գտնել փաստարկված տեղեկատվություն, այդ ճանապարհին ինչպես զանազանեն տեղեկատվություն, ինչպես ֆիլտրեն այն եւ ինչպես առանձնացնեն այդ փաստեր կոչվածը, որը ներկայումս անգամ կարելի է ճակերտների մեջ դիտարկել, հաշվի առնելով վերջին իրադարձություններին տեղի ունեցած սոցիալական դիզոնանսը, երբ փաստացիորեն մենք հորդորում էինք մարդկանց, որ հավաստի աղբյուրները դրանք հիմնականում պաշտոնական տեղեկատվական աղբյուրներն են, արդյունքում ստացվեց այնպես, որ պաշտոնական տեղեկատվական աղբյուրները բավականին դուրս ստահոտ տեղեկատվություն էին տարածում, որը դժվար մարսելի է մեր հանրության համար մինչ օրս։ Այդ ճանապարհին ինչ անենք, որ նշանակալի սխալներ թույլ չտանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Հա, դժբախտաբար Հայաստանը լրատվական դաշտի չկայացվածության արտացոլանք է նաև, ինչպես նաև համաշխարհային գործընթացը, այն որ այսօր դժվար է գտնել հավաստի տեղեկություն, լրատվադաշտում ազան-ազան էլ հավաստի տեղեկությունը ոչ հավաստի տեղեկություններից, եւ մանավանդ մեր օրերում, երբ որ
դեպրիվացիա է տեղի ունեցել պետական ապարատի, պետական ապարատից եւ մարդիկ վստահություն կորցրել են վերջնաև բոլոր կարելի ասել լրատվականներից անխտիր եւ նաեւ Հայաստանում գործող պրոֆեսիոնալ անձին, որոնք նախկինում պահպանել են պրոֆեսիոնալիզմի բոլոր կանոնները, այսօր իրենց մոտ եւս որոշակի էմոցիոնալ տատանումներ են դինում, ապա բավականին դժվար է այս բանակայում առանձնացնել եւ խորտալ որևէ լրատվական միջոց, որևէ անհատի, ով կարող է հավաստի ինֆորմացիա տալ, եւ այդպիսիքի նաեւ կերտում ենք մենք զբաղված, մենք ինքներս փորձում դառնալ այդպիսին։ Տեղեկատվության ստուգում ճշմարտացիությունը մեր օրերում անհրաժեշտ կատարել ստուգման միջոցով, կրկնակի ստուգում, եռակի ստուգում, քառակի ստուգում, հնգակի ստուգում, այսինքն օրինակ ասյունիքի սահմանների սահմանազատման խնդիրը, հա, մի կողմից ասում են, որ Հայաստանի սահման չեն մտնելու, մյուս կողմից գնում է այսօր օրինակ, հա, ադրբեջանցիները հայտնվել էին Գորիս կապան հատվածում եւ այնուհետեւ տարբեր հայտարարություններ են լինում, այստեղ այս հայտարարությունները հասկանալու համար պետք է նախ հասկանան ընդհանուր կոնտեքստը, այն որ Հայաստանը պատերազմ պարտվել է եւ ենթարկվել է այն պահանջներին, որոնք որ ներկայացվել են Ադրբեջանի կողմից։ Երկրորդ կարևոր բաղադրիչն է, որ սահմանազատում հիմնականում կատարում են իշխանը, որ ես եմ հասկանում 80 թվականի կարտեզներով, այս կարտեզներով ճանապարհի մի հատված անցնում են ախքին Կուբատուի կանգորտանի շրջանով եւ այդ պատճառով այստեղ հայտնվել են ադրբեջանցիներ եւ այլն եւ այլն եւ այլն եւ մտիները շատ են եւ այստեղ կարեւորը մարդը մանիպուլացվելն է եւ փորձել հասկանալ թե ինչու է այսպես կատարվում, այսինքն ոչ թե ծախեցին, ոչ թե կա ոչ թե խապեցին, այլ պարզապես այստեղ ճշմարտության թաքցնելու հետ գործուն ենք նաև, հա, պետական համակարգի կողմից, որովհետև չէ ներկայացում առության, որ սահմանազատում կատարվելու 80 թվականի կարտեզներով, որ այդ պատճառով Գորիս կապան մայրուղով որոշակի հատված հայտնվում է ադրբեջանական տարածքում, ադրբեջանցիների վերահսկողության տակ, դրա փոխարեն ասում են, որ ճանապարհի մի կողմը վերահսկվելու հայկական կողմից, մյուս կողմը վերահսկվելու ադրբեջանական կողմից, եւ այստեղ կարևորը ստուգել 3, 4, 5 անգամ ստուգել տարբեր մեթոդներով հասկանալ ամբողջական կոնտեքստը եւ դրա միջոցով հասկանալ, չկա որևէ ունիվերսալ մեթոդ, որի միջոցով կարող ենք ասել, որ գիտեք, այս գործիքը կիրառում ենք եւ հասկանում ենք ամբողջությամբ թե ինչ է կատարվում։ Այստեղ նաեւ օնթոլոգիայի մասին է խոսքը, մեր աշխարհ ընկալման մասին է խոսքը, թե մենք որքանով կարող ենք տեղայնացնել խնդիրը, հասկանալ դրա բովանդակությունը, վերջությունը եւ թե որտեղ ով է մանիպուլացնում, ով է կիսաճշմարտություններ մեզ ասում եւ դրա միջից քաղել հասկանալ, թե որն է ոսկե միջին եւ նաեւ հետաքնողական լրագրության միջոցով ներկայացնել իրական պատկերը, այսպիսով օգուտ տալով նաեւ հանգստացնելու որոշակերեն առության շրջանում առկան հանգստությունը։ Հրաշալի է, շնորհակալ եմ ձեզ։ Հարցեր, սիրելի մասնակիցներ։ Հարցեր չկան, շնորհակալ ենք ձեզ գործանախոսության համար, իրապես շատ արժեքավոր տեղեկատվություն ստացանք, որը հույսով եմ դիտելիքի կվերածի առաջիկայում։ Ձեզ հաջողություն, բարի օր ձեզ, եւ ինչ վերաբերվում է մեր մասնակիցներին, եւս մի քանի դիտարկում, ու այսօր կավարտենք բանախոսությունը։